Մեզ համար առողջ մրցակցությունը շատ անհրաժեշտ է։ Խորը հարգանք ունեմ նաև ընդդիմության թեկնածուի նկատմամբ, պարոն Բագրատյանի, մի գործիչ է, որը իր լուման է ներդրել և համոզված եմ, որ ներդրի հայոց պետականության ամրապնդման գործում, նաև պարլամենտական մեր գործունեության մեջ, բայց դուք գիտեք մեր որոշումը և նաև մեծ ոգևորությամբ ես իրավունք չունեմ իմ մանկության ընթացքում չգաղթել, բայց գիտեք իմ որոշումը, մեր կուսակցության որոշումը։ Դուք նշեցիք Հրանտ Բագրատյանի ավանդը հայոց պետականության կայացման գործում։ Մյուս կողմից հանրապետական մեծամասնությունը սովորաբար հիշում է 90-ականները, որակելով դա որպես մութ ու ցուրտի տարիներ։ Փոխվել է վերաբերմունքը։ Ես չեմ հիշում, որ հանրապետական մեծամասնությունը նման գնահատական է տալիս։ Մեր գնահատականով և կոնկրետ իմ գնահատականով դա հաղթանակի տարիներ են։